Ցյուրիխում տղամարդիկ Մոսկվայում ներխուժել են Վայլդբերիսի գլխավոր գրասենյակ ծեծ կրտուկ սկսել, հետո սկսել են կրակել։ Իրավապահները հայտնում են, որ 20-30 տղամարդ է ներխուժել գրասենյակ, նրանցից 10-ին ձերբակալել են, անվտանգության երկու աշխատակից հեմահացել։ Ընկերության ղեկավար Տատյանա Բակալչուկն ամուսնուն է մեղադրել ընկերության գրասենյակ ներխուժելու համար, նա ի դեպ նույնպես համասեփականատեր է։ Ականատեսները պատմում են, որ սկզբում չէին հասկանում, թե ինչ է կատարվել, հետո նրանց տարել են փողոցից։ Ничего не слышно было, никто не понимал. Ոչինչ չէինք լսում, ոչ ոք չէր հասկանում, թե ինչ է կատարվում։ Բոլորը ուղակի կանգնած էին փողոցում, զրուցում, ծխում էին, եւ միայն մոտ 5 րոպե անց մեզ սկսեցին հրել ներս, բայց չասացին, որ այնտեղ կրակում են։